Վիճակագրական տվյալների համաձայն 2012 թվականին հայկական բանակ է զորակոչվել 28 աղանդավոր, մեկ տարի անց այդ թիվը հասել է 250-ի։ Հայկական բանակում ազգային հոգևոր բարոյական սկզբունքների ներդրման հարցն ամենաառաջնայինն է դառնալու։ Սա պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի տեսակետն է։ Նախարարն առաջարկում է նախ պարզել բանակում քայքայիչ պաշտամունքների տարածման իրական վիճակն ու ծավալները, ապա ակտիվ քարոշչության միջոցով կանխել արատավոր բարքերը բանակում։ Սա դառնում է ծրագիր 2014-19 թվականների համար։ Հասարակության մեջ սա համընդհանուր համաժողովրդական հնչեղություն ունեցող հանգամանք պետք է հանդիսանա։ Բոլոր ընտանիքներն էլ ես հավատացած եմ, այս հարցում վնասներ կրում են։ Մենք չպետք է զիջման գնանք այս հարցում։ Զիջումը ամենակործանարար նշանակություն ունի։ Պաշտպանության նախարարությունում հրավիրված կոնֆերանսին ռազմական գործիչներից ու հոգևորականներից բացի մասնակցում էին նաև բազմաթիվ մտավորականներ ու արվեստի գործիչներ։ Յուրաքանչյուրը հարցի իր լուծումներ առաջարկում։ Կրթության ոլորտի ներկայացուցիչներն օրինակ առաջարկում են դպրոցը դարձնել ավելի գրավիչ, քան փողոցը և ավելի հետևողական, քան աղանդավորական գործիչը։ Կարելի է երեխային չթողել փողոց, ասել վերջ փողոցին, անջատել հեռուստացույցը, ասել վերջ TV-ին, հետո էլ ինտերնետը, և հետո ուր հասնենք։ Չգնա բանակ, որովհետև բանակում վտանգներ կան, բայց գլխավոր է այստեղ մարդու կայացումն է, մարդու փոփոխությունն է, եւ մարդը, որ իր ձեռքերով պետք է փոխի իր կյանքը, հա, դարձնի այն ավելի գրավիչ։ Պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապարի վարչության պետ Վարդան Ավետիսյանն այս հարցի լուծման մեջ կարևորեց հատկապես զանգվածային լրատվամիջոցների դերը։ Զինվորի հետ յուրաքանչյուր աշխատանք արժե զրկվում է, երբ նա գալիս է տուն, միացնում հեռուստացույցն ու հակաքրիստոնեական քարոզ ու վատ բարքեր հանրահարչակող հեռուստահաղորդումներ, սերիալներ ու ֆիլմեր դիտում։ Միակ լուծումը նախ եւ առաջ պատկերացնել վաղվա Հայաստանը, հետո կերտել վաղվա քաղաքացու տեսլականը։ Եթե դու չես օգնում, չես աջակցում, որպես ինքը ճիշտ ուղղորդվի, գտնի իրեն անհրաժեշտ տեղը այս հասարակության մեջ, ինքը շատ հավանականությունը շատ մեծ է, որ ինքը ընկնի այն թիրախային հարվածի մեջ, թիրախ դառնա։ Ըստ բանախոս Հրանուշ Խառատյանի, լուծման ուղիներից մեկն էլ երկսեր բանակ ունենալն է։ Եթե մեր զինուժը կին սպաներ պատրաստի, բանակում մասամբ կվերականգնվի արդարության սկզբունքը, կմեղմանա մթնոլորտն ու կհզորանա հոգևոր ազգային արժեքների տարածումը։ Գիտաժողովի մասնակիցներն արդյունավետ են համարում հատկապես բանակում հայ առաքելական եկեղեցու սպասավորների ներկայությունը։ Զինվորները ոչ միայն վստահում են հոգևորականին, նրա հետ կիսում տարբեր հույզեր ու մտահոգություններ, այլև մասնակցում եկեղեցական արարողություններին, որոնք կատարում են տարբեր զորամասերում։ Ես լիփրև զորամասի հոգևոր սպասավոր, անընդհատ փորձում եմ այս իմաստով կրոնական զանազան կառույցների մեջ ներգրաված անձանց իմ ուշադրության ներքո պահել, իրենց փորձում ենք որոշակյորեն հոգևոր կրթական միջոցներ տրամադրել, եկեղեցիներ տանել, թեկուզ նաև պատարակներին իրենց մասնակցությունը բերելու։ Ամեն տարի բանակ են զորակոչվում հազարավոր երիտասարդներ, տղաները պետք է կողքի կանգնեն, այլ ոչ թե կրոնական տարբերությունների պատճառով իրար դեմ։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը կոչով դիմեց գիտաժողովի բոլոր մասնակիցներին սրտացավորեն և ամենայն պատասխանատվությամբ վերաբերվել բանակում քայքայիչ պաշտամունքների տարածման հարցին և կանխել յուրաքանչյուր դեպք, որը վտանգում է այս մեծ ընտանիքը, հայոց բանակը։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։